Հարակողմամա ֆինանսավորման հիմնանորոգվել կալավերդու թիվեց մանկապարտեզի շենքն առայժմ քանդվում է։ Երկու մասնաշենքերը նաև ամրացվելու են, դրանք վթարային են։ Վթարային ամենավատ վիճակում էր գտնվում։ Հիմա մենք ամրացնում ենք, որպես եւս մի 30 տարի գոնե ծառայի։ Հիմնանորոգման ընդհանուր արժեքը գերազանցում է 300 միլիոնը, պետություն համայնք ֆինանսավորմանը միացել են դոնոր կազմակերպություններ։ Դոնոր կառույցի ֆինանսավորումը ավելի քան 82 միլիոն դրամ է, մյուս մասը դրամատրելու են Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ Ալավերդու համայնքապետարանը։ Մանկապարտեզը բնականաբար չի գործում, մինչև վերաբացումն աշխատակիցները մասամբ վարձատրվելու են։ Համարվեց մանկապարտեզի սաների մի մասն արդեն հաճախում են Սարահարթ թաղամասի երկու մանկապարտեզներ, բայց խմբերը գերբեռնված են, ծնողները մտահոգված։ Մեր երեխի խմբումը 40 երեխա են, բայց 40 երեխա ոնց կլիտի, ես չեմ պատկերացնում։ Մեղք են, իրանք շատ են մեղք։ Երեխե քնեղվում են, որ չի ուզում գնա, ամեն առավոտ լացնելու է գալի, չի ուզում։ Թաղամասի երկու մանկապարտեզների շենքային պայմանները հնարավորություն չեն տվել նոր խմբեր բացել, ընտրվել է գերբեռնված խմբերով աշխատելու տարբերակը, բայց սրանով էլ խնդիրը չի լուծվել։ Նախադպրոցական կրթությունից դուրս մնացած երեխաներին քաղաքի այլ մանկապարտեզներ տեղափոխելու հարցը քննարկումների փուլում է, ասաց համայնքի ղեկավարը։ Պիտի բոլոր ըմբռնումով մոտենան, որովհետև այլ տարբերակ չունենք։ Իսկ ինչ վերաբերում է մնացածը, որ փորձում էինք ներքևի հատվածում, Ալավերդի հատվածում տեղավորել, Սարահարթի մեր երեխաներին, ծնողներից շատերը հրաժարվեցին, շատերը պատճառաբանելով, իհարկե նորմալ է, դա տրանսպորտի խնդիր է, ճանապարհն է վերանորոգվում, երևի տեղյակեք, բայց ելի եմ կրկնում, դեռևս քննարկման փուլում է այն երեխաները, որոնք որ տեղավորվել են, մնացածի մասով փորձենք նաև լուծում գտնել։ Համարչորդ մանկապարտեզի տնօրենը ցավում է, որ շատ ծնողների դիմումներ մերժել են։ Գործող 4 խմբերում տեղավորել են մաքսիմալ թվով երեխաներ, իսկ առաջնահերթությունը տվել աշխատող 3 եւ ավելի երեխաներ ունեցող զինծառայող ծնողների երեխաներին։ Մանկապարտեզը 2008 թվականից վերանորոգվել է ու գործում է 4 խումբ, որտեղ կրտսեր առաջի խմբում 20 ցուցակային երեխա, կրտսեր երկրորդում 30, միջինը 30, ավակը ավելի երեխաներ են։ Բնականաբար 5-ից 6 տարեկան երեխաներին դրսում թողնելը ճիշտ չի։ Խորհրդային տարիներին այս մանկապարտեզում գործել է 12 խումբ, օգտագործվել են բոլոր մասնաշենքերը, որոնք հետագայում անվարձահատույց տրվել են այլ կազմակերպության։ Սրանով պայմանավորված տարածքի ինլայնման պայմաններ չկան, ասում է տնօրենը։ Փոխարենը շենքային բարեկարգ պայմաններ ու անհրաժեշտ գույք առկա է քաղաքի թիվ 3 և թիվ 7 մանկապարտեզներում, որտեղ տարիներ շարունակ նոր խմբեր չեն բացվում, այնինչ դրա անհրաժեշտությունը հատկապես հիմա մեծ է։ Մեր հեռուստաընկերությունն էլ քանիցս անդրադարձել է այս խնդրին, հատկապես հիմա, երբ քաղաքի ամենամեծ մանկապարտեզներից մեկը ժամանակավորապես չի գործում ու շինարարությունն էլ լավագույն դեպքում ավարտվելու է հաջորդ տարվա ապրիլ-մայիս ամիսներին, առաջնահերթություն է քաղաքի մյուս մանկապարտեզներում նոր խմբեր բացելն ու երեխաներին կրթության իրավունքի չզրկելը։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Տուրեր, Անկյուն Գումարեց 3 հեռուստաընկերություն։